մենք պատրաստել ենք մի հավելված, որը նախատեսված է բոլորի համար, ինչպես լսողության հետ խնդիր ունեցող անձանց, այնպես էլ նրանց, ովքեր ցանկանում են սովորել ժեստերի լեզուն։ Տեխնոլոգիաները միանալու ուժ ունեն։ Մենք էլ մեր հերթին ստեղծել ենք մի հավելված, որը կամուրջ կհանդիսանա ժեստերի լեզվի և բջջային հավելվածի միջև։ Մեր հավելվածի նպատակն է ուսումնասիրել ժեստերի լեզվի նշանակությունը, դրա օգտագործման եղանակները և կարևորությունը տարբեր միջավայրերում։ Հուսով ենք, որ այս հավելվածը կօգնի ավելի լավ հասկանալ, թե որքան կարևոր է հաղորդակցության այս ձևը և ինչ հնարավորություններ կարող է բացել մեր հասարակության տարբեր անդամների համար։ Չէ՞ որ նրանք էլ են ուզում լսել ու լսելի լինել։ Նրանք էլ են ուզում ժպտալ առանց վախի, արտահայտվել առանց արգելքի, ապրել առանց սահմանի։ Եվ դա մի ձեռքբերում է՝ սովորել հասկանալ նրանց, ովքեր չեն կարողանում խոսել ձայնով, բայց կարողանում են խոսել սրտով։ Որովհետև լռությունը խոչընդոտ չէ, եթե մենք սովորենք լսել սրտով։ Ժեստերի լեզուն հանուն հավասար հնարավորությունների։